Netragle din masă. Այս ենքն դուք ուզում եք մեր քաղաքական ծրագիրը, ասենք թե ինչ քաղաքական գործընթաց ենք սկսելու։ Դուք ինչ միջոցներ եք այսուհետ կիրառելու, որ ստիպեք Փաշինյանը հեռանա, քանի որ այսուհետ կիրառելու ենք, օրինակ, այ մեր ընկերներից երկու մարդ այսօր իրականացնում է հացատուն։ Մենք պատրաստում ենք իրականացնել անհնազանդության ակցիաներ, պատրաստում ենք իրականացնել հանրահավաքներ, շրջել մարզերով, ավտոերթեր, բոլոր օրենքով թույլատրված քաղաքական գործիքակազմը մենք օգտագործելու ենք։ Վազգեն Մանուկյանը լավ տեխնոց է, վարչապետի պաշտոնյան Ձեզարյանը։ Մենք չենք քննարկել, Վազգեն Մանուկյանը մեր երկրում Հայաստանի Հանրապետությունում ունի իր ներդրած ավանդը, երկրի հենց ամենասկզբից եղել է մեր երկրի վարչապետ, այդ բանակաշինության մեջ է ունեցել մեծ ավանդ, եւ նրա փորձը եւ գիտելիքները կարծում եմ, եթե լինի նման հարց, կարող է եւ օգտագործել։ Ինչ է նշվում ձերը, Բագրատյանն է եւ Վազգեն լրատվամիջոցն է նշել, եւ չգիտեմ այդ ինֆորմացիան ստեղից է ստացել։ Վարչապետի տեխնացուն կլինի։ Դա գիտեք ինչ, վարչապետի տեխնացուն ամենաերկրորդական հարցն է։ Ստեղ ես նորից եմ կրկնում, դա զուտ քաղաքական պայքար չէ, ստեղ պաշտոնի համար պայքար չէ, ստեղ պայքար է հայրենիքի փրկության համար։ Ուստի վարչապետի անձը, թե ով կլինի այդ վարչապետը, հավատացեք, շատ արագ կոնսենսուսի միջոցով կհայտարարվի։ Միայն մի բան կարող եմ ասել, չի կարող լինել վարչապետ մի մարդ, ով չունենա հանրային աջակցություն։ Հանրային աջակցություն չունեցող անձը անհնարին է, որ լինի վարչապետ։ Շնորհակալություն ձեզ։